կարծում եմ տեղյակ եք, որ վիճակագրական կոմիտեն հրապարակել է մայիս ամսվա հիմնական տնտեսական ցուցանիշները եւ մենք շարունակում ենք գտնվել բարեբախտաբար տնտեսական բավականին բարձր ակտիվության ցուցանիշներում եւ մայիսին արձանագրվել է 7.3% տնտեսական ակտիվության ցուցանիշ, բայց կարծում եմ այս ցուցանիշի մեջ առավել կարևոր է բովանդակությունը, որը ունի այս տնտեսական ակտիվության ցուցանիշը եւ ուզում եմ արձանագրել, որ մայիսին նախորդ տարվա մայիսի նկատմամբ ունեցել ենք արտահանման 15%-անոց աճ, իսկ հունվար-մայիսը նախորդ տարվա հունվար-մայիսի նկատմամբ 0.1%-անոց աճ, ինչը նշանակում է, որ մենք այս տարի արտահանման հետ կապված պրոբլեմները հաղթահարել ենք։ Ուզում եմ հիշեցնել, որ առաջին եռամսյակի տվյալներով արտահանման ոլորտում որոշակի մտահոգություններ կային եւ հիմա այդ մտահոգությունները փարատված են եւ վերլուծությունները ցույց են տալիս, որ տարվա արդյունքներով մենք կունենանք արտահանման բավականին շոշափելի աճ։ Շատ կարևոր է արձանագրել, որ արտահանման կառուցվածքում տնտեսության ճյուղերի ազդեցության փոփոխություն է տեղի ունեցել։ Եթե նախորդ տարի արտանման մեջ մշակող արդյունաբերության կշիռը կազմում էր 62.8%, այս տարի կազմում է 64.6%, աճը 1.8%-ային կետով, իսկ հանքահումքային արտադրանքի արտանման կշիռը նվազել է, կազմելով 25% նախորդ տարվա 27.6%-ի փոխարեն։ Շատ կարևոր է արձանագրել, որ չնայած ընդհանուր արտանման մեջ դեռևս ոչ բարձր կշիռ ունի տեխնոլոգիատար ապրանքների արտահանումը, բայց առաջին 5 ամիսների տվյալներով այս ոլորտը արտանման կառուցվածքում ամենամեծ բավական մեծ աճ է արձանագրել 29.5%, եւ նաեւ միջին տեխնոլոգիատարությամբ ապրանքների խումբը նույնպես աճ է արձանագրել 19.4%։ Հիմա ես ուզում եմ արձանագրել, թե այս թվերը ինչով են կարևոր։ Այս թվերը կարևոր են նրանով, որ ըստ էության ցույց են տալիս, որ Հայաստանի տնտեսական դաշտը, տնտեսական համակարգը ընկալել եւ մարսել է տնտեսական հեղափոխության վերաբերյալ կառավարության մեսիջները, որովհետեւ եթե հիշենք անցյալ տարի մենք սեպտեմբերին ազգային ժողովում քննարկումների ժամանակ ինչ էինք ասում, մենք ասում ենք, որ տնտեսության կառուցվածքում տեղի ունենում փոփոխություն, որ տեխնոլոգիատար ոլորտները պետք է ավելի մեծ աճ արձանագրեն, որ արտահանումը պետք է դառնա մեր տնտեսության շարժիչ ուժը։ Եվ իհարկե այս սրանք ընդամենը նախանշաններ են, բայց շատ կարևոր նախանշաններ, որ տնտեսությունը, գործարար համայնքը այս մեսիջները, կառավարության քաղաքական մեսիջները ընկալել են։ Եվ 2 օր առաջ մենք աշխատանքային քննարկում ունեցանք միջնաժամկետ ծախսերի ծրագրերի շուրջ, եւ այդ քննարկման արդյունքում արձանագրեցինք, որ շատ կարևոր է, որ այս մեսիջները, այս ուղերձները ընկալվեն նաև պետական կառավարման համակարգում, և պետական կառավարման համակարգը նույնպես պետք է աշխատի այն տրամաբանությամբ, ինչ տրամաբանություն այսօր մեզ հուշում է տնտեսության ակտիվության ցուցանիշի կառուցվածք։ Այսինքն քաղաքական ասելիքը, շատ կոնկրետ նախանշաններ կան, որ ընկալված է տնտեսության կողմից, և կան որոշակի ազդանշաններ, որ այնուամենայնիվ պետական կառավարման համակարգի կողմից այդ ազդակները ոչ ամբողջությամբ են ընկալված և մարսված, խոսքը վերաբերվում է ընդհանրապես պետական իշխանության բոլոր ոլորտներին, օրենսդիր, գործադիր, դատական, տեղական ինքնակառավարման
Եվ սա կարծում եմ մեր առաջիկա ամենակարևոր անելիքն է քաղաքական բովանդակության, տնտեսության և պետական կառավարման համակարգի համահունչ գործելակերպը և մտքերի վեկտորը նույնականացնելու ուղղությամբ։ Տնտեսական արդյունքների առումով ուզում եմ արձանագրել նաև, որ գյուղատնտեսական ապրանքների արտահանման ոլորտում նույնպես մենք շոշափելի շարժեր ենք ունեցել։ Մայիս ամսվա ընթացքում բուսական և կենդանական ծակման արտադրանքի արտահանումը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի նկատմամբ աճել է 76.6%-ով։ Ընդ որում 86.2%-ով աճել է բուսական ծակման արտադրանքի արտահանումը, 60.9%-ով կենդանական ծակման արտադրանքի արտահանումը։ Բուսական ծակման արտադրանքի արտահանման կեսից ավելին եղել է լոլիկի մասով, արտահանումը նախորդ տարվա նկատմամբ աճել է 171%-ով, ընդ որում ես ուզում եմ արձանագրել, որ առաջին եռամսյակի տվյալներով մենք լոլիկի արտահանման շատ լուրջ անկում ունեինք, և այս անկումով մենք այս աճով մենք ըստ էության կոմպենսացնում ենք այդ բացը։ Ելակի արտահանումը կազմել է 700,000 ԱՄՆ դոլար, որը 10 անգամ գերազանցել է նախորդ տարվա ցուցանիշը, իսկ վարունգի արտահանումը 5 անգամ գերազանցել է նախորդ տարվա նույն ամսվա ցուցանիշը, կազմելով 1.1 միլիոն ԱՄՆ դոլար։ Արտահանվել է 3.2 միլիոն ԱՄՆ դոլար արժեքով թարմցուկ, որը 1.2 միլիոն ԱՄՆ դոլարով կամ 61%-ով գերազանցել է նախորդ տարվա արտահանման ծավալը։ Հիմա գյուղատնտեսության ոլորտում հունվար-մայիսը ամփոփելով կարող ենք ասել, բուսական և կենդանական ծակման արտադրանքի արտահանման աճը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի նկատմամբ կազմել է 11.8%, ընդ որում 12.6%-ով աճել է բուսական ծակման արտադրանքի արտահանումը, 10.2%-ով աճել է կենդանական ծակման արտադրանքի արտահանումը։ Ավելի քան հնգապատկվել է վարունգի արտահանումը, կրկնապատկվել է 5 ամսվա տվյալներով ելակի արտահանումը կրկնապատկվել է, 35%-ով աճել է թարմձկան արտահանումը, կազմելով մոտ 12 միլիոն ԱՄՆ դոլար։ Իհարկե մեր հիմնական գործընկերը առևտրատնտեսական շարունակում է մնալ, ինչպես եւ պետք էր կռահել, Եվրասիական տնտեսական միությունը, Ռուսաստանի Դաշնությունը, հաջորդ տեղում արդեն Եվրամիության երկրներն են։ Ես այս համատեքստում ուզում եմ արձանագրել, որ արտահանման ուղիների բնականոն գործունեության թեման մշտապես եղել է Հայաստանի և Ռուսաստանի բարձրագույն պաշտոնյաների քննարկման օրակարգում և Հայաստանի և Վրաստանի բարձրագույն պաշտոնյաների քննարկման օրակարգում ես այս հարցը մշտապես քննարկել եմ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ և Ռուսաստանի Դաշնության վարչապետ Դմիտրի Մեդվեդևի վերջին այցի ընթացքում մենք այս առումով կոնկրետ պայմանավորվածություններ ենք ձեռք բերել և նաև Վրաստանի վարչապետ Մամուկա Բախտաձայի հետ բազմիցս քննարկումներ ենք ունեցել այս թեմայով, և ես ուզում եմ շնորհակալություն հայտնել Ռուսաստանի Դաշնության և Վրաստանի մեր գործընկերներին այս հարցում մեր պայմանավորվածությունները ճշգրիտ կյանքի կոչելու համար։ Սա շատ կարևոր է, սա նշանակում է, որ մեր արտահանման ուղությունները հուսալի կերպով աշխատում են և պիտի շարունակեն աշխատել։ Եվ ընդհանուր առմամբ ես ուրախ եմ, որ արդեն մի քանի ամիս անընդհատ մենք արձանագրում ենք, որ մեր տնտեսությունը գտնվում է լավ տրամադրության մեջ և լավ սպասումներ են ձևավորվում։ Այդ լավ տրամադրությունը հաստատվում է նաև արժույթի շուկայում տեղի ունեցող գործընթացներով, արդեն ասվել է, որ այս տարի կենտրոնական բանկը պահուստավորել է արդեն 171 էլի աճել է թիվը, պարոն Ջավադյան, նոր տվյալը ինչքան է։ Արդեն գնել ենք 185 միլիոն դոլար։ Այսինքն 185 միլիոն դոլար, այդ նշանակում է վերջին մի շաբաթվա ընթացքում 50 միլիոն դոլարով աճել է, հա, մի շաբաթ, որովհետև նախորդ
հարց ու պատասխանի, երբ որ դուք ազգային ժողովում ելույթ եք ունենում, 131 միլիոն էին հրապարակված թիվը, այդ օրը երեկոյան դարձավ 154, հետո նախորդ շաբաթվա վերջում դարձավ 171, հիմա 185, այսինքն